Ողջույն, ես Տիգրան Խզմալյանն եմ, Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահը։ Այն, ինչ կատարվում է Հայաստանում վերջին ժամերին, կարելի է անվանել Կիրիենկոյի պլանի իրականացումը։ Տարիներ շարունակ Արցախի նկատմամբ դա կիրառվում էր և կոչվում էր Լավրովի պլան։ Հիմա դա կիրառվում է Հայաստանի դեմ։ Ինչ կարող ենք հակադրել մենք դրան։ Նախ և առաջ ապագաղութացում, միասնականություն և համերաշխություն մեր հասարակության մեջ, դեռուսիֆիկացիա, դա է նշանակում ապագաղութացումը, և դա պետք է սկսվի տնտեսությունից, քաղաքական դաշտից, ազգային ժողովից, բանակից, ԱԱԾ-ից, մամուլից։ Կգա ժամանակը և եկեղեցուց, բայց հիշենք, նորոգումը պետք է սկսել հիմքից, այլ ոչ թե տանիքից, թե չէ ամբողջ շենքը քանդվելու է։ Համերաշխություն մեզ և բանականություն։ Կիրիենկոյի պլանը չի անցնի։